խորոց սրտի խոսք Աստծո հետ։ Աստված բրկության և օրմության, բուժման, նորոգման և առողջության, լուսավորության և կենթանության, քավման, հարության և անմահության, հիշիր ինձ, երբ գաս արքայությամբ քո, ահավոր, հզոր, բարերար, գթաց և ամենաստեղծ, կենթանի, գովյալ, ամենակատար, մերձավոր համայն արարածների հեծություններին, պաղատում եմ և ես խաչակցիդ հետ, որ քեզ համար ոչ բռնված է եղել և ոչ էլ կապված, ոչ կախված, ոչ էլ կանված, բևեռված, ոչ խոշտանգվել է հանուն արարչիդ, ոչ էլ անարգվել, ոչ չարչկվել է, ոչ արամարվել, ոչ խորտակվել է, ոչ մահացել, բայց արժանի է դարձել հասնելու արքայության այն աղձալի լույսին, որն արդարների համար է միայն, և դու ամենի հաստատուն ուխտով, ազդարարելով, որ անփոփոխ է, շնորում ենք առատ քո բարիքների, հարատրեցիր նրան փրկության հույսներ շնչելով, իսպար լքյալիս, օրհնյալ և օրհնյալ և դարձյալ օրհնյալ, ընդունելով ինձ այդ նույն հավատով, կործանումից ետ պահիր, բարերար, բուժիր ողորմած այս ախտավարակ հիվանդությունից, մահվան եզերքից ետ դարձրու կյանքին, ով կենթանություն, քոնն եմ նաև ես, կյանք տուր նրա հետ ապավինություն, հոգով մեռածիս ընծայիր նորից շունչ կենթանության, ով կյանք, հարություն և անմահություն, անհատ բարություն, անսպարտ շնոր, անփոփոխ ներող, աջ ամենազոր, ձեռն ամեն իշխան, մատն ամենամերձ, կամեցիր դու Տեր, և ես կփրկվեմ, ակնարկիր միայն քաղցր գտությամբ և կարդարանամ, ասա լոգ խոսքով և վարկյանապես կդառնամ անբից, մուրացիր թիվը իմ չարիքների, իսկույն կստանամ համարձակություն, առատաձեռնիր և անմիջապես քեզ կպատվաստվեմ, հառավորյալդ ըստ ամենայնի հավիտյանս։